գրասենյակը շուրջ 1 տարի մենք Եվրոպական միության հետ քննարկում ենք նոր գործընկերության օրակարգ, հաշվի առնելով, որ նախորդը, որ ունենք միասին համաձայնեցրած եւ բովանդակային առումով եւ նախանշված քայլերի առումով, ինչ որ առումով կարելի է համարել, որ սպառել է իրեն, եւ ահա մենք ունենք այս նոր գործընկերությունը ֆիքսելու, արձանագրելու անհրաժեշտություն։ Բանակցությունները կարող եմ ասել ավելի քան 99%-ով երևի ավարտված են, եթե չասենք, որ համարենք ավարտված, եւ առաջիկայում նախատեսվում է այս փաստաթղթի ստորագրումը, այս մասին մենք հայտարարեցինք ես եւ Եվրոպական միության բարձր ներկայացուցիչ Տիկին Կայա Կալասը հայտարարեցինք դեռևս ամռանը, որից հետո նորից որոշակի փոփոխությունների անհրաժեշտություն առաջացավ եւ առաջիկայում ականատես կլինենք սրա ստորագրմանը։ Բացի սրանից ամիսներ առաջ Եվրոպական միության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքական հարցերով բարձր ներկայացուցիչ Տիկին Կալասի Հայաստան կատարած այցի շրջանակներում ստորագրվեց Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական միության միջև Եվրոպական միության ճգնաժամային կառավարման գործողություններում Հայաստանի Հանրապետության մասնակցության շրջանակը սահմանելու մասին համաձայնագիրը։ Սա էլ մի շատ վառ օրինակ է, նախանշում է մի ուղղություն, մի ոլորտ, որը երևի թե տարիներ շարունակ մենք կամ չէինք պատկերացրել, կամ նաև մեր ԵՄ գործընկերները չէին պատկերացրել մեր մասնակցությունը, այժմ արդեն ասեցի ունենք համաձայնագիր, կլինեն առաջիկայում առիթներ կարծում եմ, որտեղ կտեսնենք Հայաստանի մասնակցությունը այս եվրոպական եւ ԵՄ-ական ծրագրին։ Նաև մի նոր ուղղություն, անվտանգային եւ պաշտպանական ոլորտներում խորհրդակցությունների մեկնարկ, սա արդեն տեղի ունեցավ էլի վերջերս եւ կարեւոր է Հայաստանի Հանրապետության դիմակայունության ամրապնդման տեսանկյունից ներառում է այնպիսի ուղղություններ, ինչպիսին են այժմ շատ հաճախ եւ լայնորեն քննարկվող հիբրիդային սպառնալիքներ, ապատեղեկատվության դեմ պայքար, գիտեմ բոլորին շատ հետաքրքրում է Եվրոպական միություն մուտքի վիզաների ազատականացման գործընթացը, ուզում եմ էլի, քանի որ ինչպես բոլորացած բոլոր ծրագրերի դեպքում պայմանավորվածություն ձեռք բերելուց արձանագրելուց հետո առավելապես մյուս գերատեսչություններն են, որոնք իհարկե մենք մեր մասնակցությունը շարունակում ենք ունենալ, բայց մյուս գերատեսչություններն են, որոնք լծվում են իրականացմանը, այս դեպքում եւս արտաքին գործերի նախարարությունը չի, որ ամենօրյա զբաղվում է սրանով, բայց անշուշտ մասենք եւ անշուշտ կարող եմ ձեզ հակիրճ տեղեկատվություն տալ եւ գնահատականով հանդես գալ, ուզում եմ ասեմ, որ գործընթացը բավականին արագ է տեղի ունենում, ավելի քան մի շարք այլ երկրների դեպքում է ընթացել, եւ մենք հուսով եմ շատ մոտ ապագայում օրինակ կտեսնենք գործողությունների համաձայնեցված պլանը, որից հետո արդեն ուղղակի պետք է կատարել այդ աշխատանքները, որոնք մենք պետք է կատարենք, որպեսզի ունենանք եւ վիզաների ազատականացումը։ Աջակցության մասին խոսվեց եւ տարբեր թվերի, ես ուզում եի մի ակնարկ անել ուղղակի, ընդհանրապես երբ որ որևէ ծրագիր է համաձայնեցվում, օրինակ, այսինքն պարտադիր չի եւ անհրաժեշտաբար չի, որ ցանկացած ծրագիր կամ ցանկացած ֆինանսական հատկացում, որ արվում է աջակցություն խորագրի տակ, ընկալել որպես դրամաշնոր, որպես նվեր, նույնիսկ որպես վարկային բան, օրինակ, ես դες մի 1-2 ասեմ, չգիտեմ, աջակցություն Հայաստանի դիմակայունության աճին, աջակցություն Հայաստանի ժողովրդավարությանը, չգիտեմ, աջակցություն Սյունիքի ենթակառուցվածքներին, այսպիսի կամ այսպիսի վերնագրերին շատ մոտ վերնագրեր ունեցող ծրագրեր ունենք, որոնց ներքո Եվրոպական միությունը մի դեպքում X թվով երկրների մասնակցությամբ եւ ներդրումների շնորհիվ մի դեպքում X գումարած Y եւ այլ տարբեր կոնֆիգուրացիաներով, հա, երկրները իրանք են ընտրում եւ նաեւ Բրյուսելը Եվրամիությունը ինքնավորոշում որտեղ ինչ մեխանիզմով արվեն հատկացումները, մենք տեսնում ենք, որ այսպիսի խորագրեր ունեցող վերնագրերի ներքո իրականացվում են գործողություններ, որոնք մեծ հաշվով ամբողջ ամփոփելով կարող ենք ասել աջակցություն, որտեղ իմաստը է դա, որովհետեւ Եվրոպական միությունը այլ դեպքում գուցե շահագրգռություն կամ մտադրություն չունենալ գալ Հայաստանի այսինչ կտորով, այսինչ ճանապարհը սարքեր կամ այսինչ ջրամբարը կամ այսինչ դպրոցը։ Հետևաբար դա աջակցություն ոչ միայն
ֆինանսական աջակցություն ուղղակի, այլ աջակցություն, չգիտեմ, բովանդակ աջակցություն էլի ենթակառուցվածքների Սյունիքի դիմակայության եւ այլն։ Այսպիսի վերնագրեր, որ ես ասում եմ, գուցե շատ ճշգրտորեն իդենտիկ չեն, բայց հենց բովանդակությունը 100%-ով արտացոլող վերնագրեր կտեսնեք մեր եւ Եվրամիության բոլոր վերջին փաստաթղթերում, որը համաձայնեցել ենք։ Չեմ ուզում ձեզ ձանձրացնել առանձին, օրինակ ՀՀ կանոնադրական մարմինների նիստերին անդրադառնալ, չգիտեմ, մեր եւ EU for Business, EU for Youth եւ չգիտեմ, այսինքն շատ մանրամասն ծրագրերին անդրադառնալ, բայց ուզում եմ վստահեցնել, որ այս համագործակցությունը նույնիսկ ասել ոչ թե ինտենսիվ, այլ գերինտենսիվ կերպով է առաջ գնում, իրականացվում եւ երբեմն մենք ինչ որ մի պայմանավորություն ենք օրինակ ձեռք բերում մի գումարի չափի, մի ծրագրի մասին, որից հետո պետքա նստենք, չգիտեմ, պայմաններ եւ այլն բանակցվի, կամ թուղթ հռչակագրային բնույթի նույնիսկ ինչ որ թուղթ հայտարարություն արվի եւ մինչեւ այդ ամենը պատրաստա մենք տեսնում ենք եւ սա բոլորովին չափազանցություն չի, մենք տեսնում ենք, որ մեր հարաբերությունները այդ ընթացքում արդեն այնքան է գնացել, որ այն թուղթը, որը քննարկում էինք վերջի 2 ամսվա ընթացքում, այլևս ակտուալ չի եւ մենք պետքա նոր, ավելի ընդգրկուն, ավելի բովանդակային, եթե մի քիչ պատկերավոր եւ թող թույլ տրվի ասել հյութալի նկարագրեմ մեր հարաբերությունների ընթացք եւ արկավիճակը, ապա սա թերևս ամենադիպուկ նկարագրությունը կլիներ։ Չէ, երևի